Ստեփանակերտի տուն ինտերնատը 1970-ական թվականներին է կառուցվել, որոշ ժամանակ անց դա թարել է գործելուց։ Նրա կարիքը կրկին զգացվեց ետպատերազմյան տարիներին։ Շատ տարեցներ միայնակ ու առանց տանիքի էին մնացել։ Մնացին առանց երեխա, առանց ծնողի, առանց տուն։ Նրանք, ովքեր վերջին շրջանում գետ մի քանի րոպեով եղել են այստեղ, կասկած անգամ չունեին ինտերնատի վերանորոգման անհրաժեշտության մասին։ Այդ նպատակով Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով շուրջ կես միլիոն դոլար է հատկացրել Լուդիկ ընկերության հիմնադիր տնօրեն Արմեն Շահազիզյանը։ Ով ունի այդ հնարավորությունը, պետք է ամեն ինչ անի եւ առաջինը պետք է անի Արցախի համար։ Բարեգործները կարում են իրանց մտքերը իրականացնեն, իրանց ծրագրերը կատարեն եւ տենան իրանց ներդրած գումարների տված արդյունքը։ Ավելի քան 330 միլիոն դրամ արժողությամբ ծրագիրը կյանքի է կոչվել համաֆինանսավորման սկզբունքով։ Պահանջվող միջոցների մյուս մասը Արցախի կառավարությունն է տրամադրել։ Բարերը տրամադրել է շուրջ 600,000 ամերիկյան դոլար, մնացած գումարը տրամադրել է Ղարաբաղ կառավարությունը։ Կառավարումը ևս, որը մտած չի 338 միլիոն մեջ, տրամադրվել է կառավարության կողմից։ Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Արցախի կառավարության հետ համագործակցության առաջին փորձի արդյունքներից բարերարը գոհ է։ Տուն ինտերնատի երկրորդ մասնաշենքում աշխատանքներն ամբողջովին ավարտվել են։ 1, 2 և 3 տեղանոց 17 սենյակ նաև սանհանգույցով ու լվացարաններով են ապահովել։ Վերանորոգված խոհանոցն ու ճաշարան այժմ նույն շենքում են։ Մասնաշենքին կից կաթսայատուն է կառուցվել։ Գոհ են նաև նրանք, ովքեր պետք է վայելեն այս համագործակցության պտուղները։ Տուն ինտերնատի ակամա բնակիչներն ու նրանց խնամողները նման պայմանների երկար էին սպասել։ Ոչ թե մենակի ես համոզված եմ, որ բոլորն էլ գոհ են։ Բոլորը այդ խոսքերը կլսեք, ուրիշ ոչ մի խոսք չէ կլսեք, շատ գոհ եք, շատ ապահով եք։ Տուն ինտերնատի վերանորոգումը 2013 թվականին է ավարտվելու։ Արցախում Արմեն Շահազիզյանի ներդրումները գնահատում են ամենաբարձր մակարդակով։ Բարերարը հանդիսավոր արարողությանը ներկայացել էր նախագահից ստացած մեդալով եւ նոր խոստումով։ Ոչ պակաս սպասված ծրագիրը Ստեփանակերտի երաժշտական ուսումնարանի վերանորոգումն է լինելու։ Կարեմ Մանգասարյան, Երկիրն այսօր։